Արարատի մարզում մարզպետ Գարիկ Սարգսյանը վարչապետի առջև հաստատեց, որ աստղիկն իր մորաքրոջ հարսն է։ Իր հետ բերել է դպրոց նոր ուսմասվարի, որը մեր շատ հարգելի սիրելի մարզպետին բարեկամական կապով կապված է, այսինքն մորաքրոջ հարսն է, ինչքան գիտեմ, հարսն է։ Եվ վերջացրեք, եկեք մորաքրոջ, արդեն ես 10-րդ մորաքրոջ հարսն եմ, ինչ լինում է մորաքրոջ հարսը։ Մորաքրոջ հարսն է աստղիկ անունը։ Ում անունը որ շոշափվում է, իրականում իմ մորաքրոջ հարսն է։ Այն որ աստղիկ Հարությունյանը մարզպետի մորաքրոջ հարսն է հաստատվեց, սակայն մարզպետը ոչ մի պարզաբանում չտվեց, թե ինչու է իր մորաքրոջ հարսի անունը շրջանառվում։ Ուսուցիչների խոսքով մարզպետն ասել է, թե ինքը տեղյակ չի եղել Հերմինե Անդրեասյանի գործողություններից, մասնավորապես այն, որ նա փորձել է փոխտնօրեն նշանակել աստղիկ Հարությունյանին, սակայն ուսուցիչները մարզպետի պարզաբանումներին չեն հավատում։ Չեմ հավատում։ Այսինքն հնարավոր չէ, որ Հերմինե Անդրեասյանը իրեն որոշեր, որ ինքը պետք է։ Այո, մի ժամում որոշի։ Փորձեցինք զրուցել տնօրեն Հերմինե Անդրեասյանի հետ, սակայն նա կտրականապես հրաժարվեց պատասխանել մեր հարցերին։ Դուք ի՞նչ որոշում կայացրեցիք, վերջնական ունեք։ Տիկին Անդրեասյան Հանրությանը հետաքրում է 10 օր, դուք ձեր ղեկավարած դպրոցում խայտառակ վիճակ է, ոչ աշակերտներ կան, ոչ ուսուցիչներն են դասեր անում։ Աշխարհի դպրոցի ղեկավար Ծովինար Սահակյանը պնդում է առաջին օրը տնորեն Հերմինե Անդրեասյանն իրեն հրահանգ է տվել փոխտնորենին ազատել աշխատանքից։ Ազատել փոխտնորենի պաշտոնից եւ նրան տալ ժամեր, կեսաբանության ժամեր պարապելու։ Հերմինե Անդրեասյան հիմա հերքում է, որ ինքն նման հրահանգ է տվել։ Այո, հերքում է։ Այսինքն դուք դեզայնս եք օրինել։ Այո, փաստորեն, բայց ներկայ է եղել եւ հաշվապահը, եւ Գայանե Մարտիրոսյանը։ Աշխար գյուղի դպրոցում օրը շարունակ տեղ ունեցող գործադուլի եւ դասադուլի վերաբերյալ փորձեցինք մեկնաբանություն ստանալ Արարատի մարզպետարանից։ Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանը տեղում չէր, իսկ նրա տեղակալներից մեկը համառորեն հրաժարվեց պատասխանել մեր հարցերին։ Ճիշտ ասած, ուզում ենք կամ մարզպետի հետ խոսել, կամ տեղակալի, կամ ձեզ հետ պատասխանել։ Հիմա մենք միշտ ենք լրատվականի մենք չենք ուզում լրատվության բաժնի հետ խոսել, ուզում ենք մարզպետի կամ մարզպետանի տեղակալի մակարդակով հարցազրույց ունենալ, եթե դուք… Չէ, ես զբաղված եմ, ժամանակ չունեմ։ Ես հասկանում եմ, ուղղակի այդ ամեն ինչը Ես կսպասեմ ինչքան պետք է, բայց ձեզ հետ եմ ուզում խոսել։ Ես հիմա ժամանակ չունեմ։ Երբ կունենաք ժամանակ։ Այսօր Արարատի մարզպետարանում մարզպետ Գարիկ Սարգսյանը հանդիպել էր Աշխար համայնքի դպրոցի ուսուցիչներին, սակայն ուսուցիչները մարզպետի այդ հանդիպումից գոհ չեն, պնդում են, իրենց պահանջը չի բավարարվել։ Ես որպես մարդ ուսուցիչ ասում եմ, ես չեմ ուզում աշխատել։ Ինքը սկսեց կադրերի ջարդով, հենց 1 ժամ հետո դպրոց մտնելուց 1 ժամ հետո տնորենը հրաժարվել է իր բոլոր ասած խոսքերից։ Ինչ որ ասել է մեր ուսուցիչներին անձամ, ինձ հերքել է մարզպետի մոտ, մեզ մեղադրելով, որ մենք սուտ ենք խոսում, որ մենք ստախոսներ ենք, ինչպես չենք ամաչում։ Իր հետ խոսել ենք, նաև ասել ենք, որ երևի որոշել եք հաջորդ ուսմասվարը լինի, նրանից հետո հերթով ուսուցիչները պիտի ազատվեն աշխատանքից։ Ուսուցիչները թե տեսախցիկի արչև, թե կադրից դուրս պնդում են, որ փոխտնօրենի պաշտոնի համար տնօրենն իր հետ դպրոց էր բերել մարզպետի մորաքրոջ հարսին աստղիկ Հարությունյանին, ով նախկինում էլ մի քանի ամիս իրենց դպրոցում աշխատել էր։ Որպես ուսմասվար բերել է իր մտերիմ ընկերուհուն։ Մտերիմ ընկերուհին ով է մորաքրոջ հարսն է մարզպետի։ Հա, մորաքրոջ հարսն է։ Գերել է դրսից մարզպետի մորաքրոջ հարսին, այս մասին ես նորից եմ ասում, լսել եմ փող տնորենից։ Իդեպ նշենք, որ դպրոցի տնորեն Հերմինե Անդրեասյանը փող տնորենին ազատելու հրահանգ տալով շրջանցել է նաև օրենքը, աշխատանքային օրենսգրքի համաձայն։ Այս պարագայում Գայանե Մարտիրոսյանին աշխատանքից ազատելու համար նրան առնվազն 2 ամիս առաջ պետք է գրավոր ծանուցում ուղարկվեր։ Աշխար համայնքի դպրոցի ուսուցիչները պնդում են, իրենք վճռական են տրամադրված եւ շարունակելու են գործադուլն ու դասադուլը, ինչեւ իրենց պահանջը չբավարարվի։